Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, Տիկին Տիգրանյան, ես էլ եմ շատ ցավում, որ այս մեծ փաթեթի մեջ մենք քննարկում ենք տարիքը, բայց թե քանի դրան ենք անդրադարձել, պետքա դրան անդրադառնանք, ինչ անենք այդ վիճակը։ 25-ի եւ 28-ի մասով։ Ուրեմն ոչ մեկ չի ասում, որ կենսափորձը կարևոր չի, բայց պետքա նաեւ հասկանալ, թե մենք ինչ ժամանակաշրջանում ենք ապրում եւ ընկալել, որ մենք չունենք այն ստանդարտ իրավիճակը, որը այո կա շատ երկրներում, այո ԱՄՆ-ում, եթե չեմ սխալվում, 50 տարեկանի փորձն է սահմանված, տարիքն է սահմանված, այսինքն այդ բոլոր թվերը, որ սահմանվել են, որոշակի իրողությունից ելնելով են սահմանվել եւ որոշակի կանխավարկածով են սահմանվել, որը մենք այսօր չունենք որպես իրողություն։ Այսօր ցանկացած փաստաբանի հարցրեք, ուղղակի էմպիրիկ փորձով, ով որ շատ նիստերիա գնաց է, միջին վիճակագրական չանձնավորված, բարձր տարիքի դատավորներից են ավելի գող, թե ավելի երիտասարդ դատավորներից են ավելի գող։ Պարզ հարց է ախր։ Չի կարող այդ հարցի պատասխանը լինել, որ գոհ են ավելի շատ բարձր տարիքի դատավորներից։ Չի կարող, որտեվ դա ուղղակի այդպես չի, ինչ կանխավարկած ուզում ենք կիրառենք, դա այդպես չի։ Հիմա Պարոն Աբովյան, ես տեղից որ ասում եմ, ուղղակի ուզում եի ուղղել, որ ձեր ելույթը սխալ հունով չգնա, կներեք, եթե ընդհատեցի, բայց 25 տարեկանում այդ որ համասարանն են ավարտում, ուզում եմ հասկանամ։ 7 տարեկանում գնացել եմ դպրոց, 17-ում ընդունվել եմ համասարան, 21-ում ավարտել եմ։ 25-ից 21 4 է անում։ Լավ, ինչև է, դա հիմա նայեք, ասում եք 2 տարի, բայց գործողը 28 է։ Մի դեպքում էական եք համարում, լավ, ինչև է, ինչև է, տեսեք։ Երկրորդը հապճեպության մասով։ Ուրեմն 2019 թվականի օգոստոսի 9-ին Facebook-ում գրառում եմ կատարել եւ դրել եմ այս նախագծի Իդրաֆտում հրապարակումը 2019 թվականի օգոստոսին։ Հիմա ես ուզում եմ ասեք, հարգելի իմ գործընկերներ, ովքեր բողոքում եք հապճեպությունից, քանի մասնագիտական քննարկման եք ուզեցել մասնակցել, նախաձեռնել եւ նախարարությունը չի եղել այս հարցում, ուրեմն ներառական եւ չի մասնակցել, ի՞նչ հապճեպություն, երբ որ 2019 թվականի օգոստոսից այս նախագիծը շրջանառվում է։ Բոլոր դատավորները կոռումպացված են իմ ասով։ Ուրեմն Պարոն Մարուկյան, ստիպված պետքա պատասխանեմ։ Ձեր ֆրակցիայի ներկայացուիչ պարոն Գորգիսյանի հետ եղել ենք բանավեճի, ինքը ես նույն արտահայտությունը արել է, ասել եմ հղում տվեք։ Հետագայում Facebook-ում հրապարակել եմ հղումը այն տեսանյութերին, որին ենթադրաբար հղում էր կատարվում պարոն Գորգիսյանի կողմից։ Նման բան չկար եւ կրկին դրա պատասխանը չի տրվել։ Վերջին լսումներին պարոն Սիմոնյանը էլի ես նույն հայտարարությունը անում է, էլի ես ելույթ եմ ունենում, ասում եմ հղում տվեք, որտեղ է որևիցե իշխանության ներկայացուցիչ ասել բոլոր դատավորները վատն են, էլի հղում չկա։ Հիմա նորից դուք եք կրկնում, վերջը կտակ այդ հղումը, թե մենք ամեն անգամ լսենք, որ նման բան է ասվել եւ ի վերջո չհասկանանք երբ է ասվել եւ ում կողմից։ Ուրեմն դատարանների կախյալ լինելու մասով։ Հարգելի գործընկերներ, ես մի անգամ արդեն ասել եմ, մենք մի ազգային ժողովի պատգամավորներ ենք, ումից սամանդրական դատարան է, երբ որ մենք փորձել ենք դատավորի բարեվարկության եւ կարգապահական պատասխանատվության հարց բարձրացնել, իր որոշմամբ դեֆակտո խլելա լիազորություն, որ այսուհետ մենք գործնականում այդ հարցը չեն կարող բարձրացնել։ Եվ դրան չի տրվել պատշաճ գնահատական ընդդիմադիր ֆրակցիաների կողմից, եւ եթե դուք այդ իրողության հետ ներդաշնակեք, ես բնավ չեմ զարմանում, ինչի եք դուք այս գործուն մեխանիզմները դիտարկում որպես միջամտություն դատական իշխանությանը։ Այդ հարցում շատ հետևողական է տրամաբանությունը եւ վերջապես դատարանների ծանրաբեռնվածության մասով։ Այո, դա անվիճելի փաստ է, դատարանները ծանրաբեռնված են, բայց մի քայլ ավել գնացեք, ավարտում եմ, ներողություն եմ խնդրում։ Մի հատ հարցրեք, ինչի են ծանրաբեռնված։ Այո, դրա մեջ ունի իր չափապաշինը դատավորների քիչ քանակը, բայց նույնն են ձեր ասած հիմնականում կենսափորձով դատավորները, դատական նիստերը անիմաստ տեղը հետաձգելով ստեղծել են Հայաստանի Հանրապետությունում դատական գործը ձգձգելու ծառայություն։ Բայց որ այդքան չհետաձգեն, այդքան ծանրաբեռնված չեն լինի, այսինքն իհարկե ծանրաբեռնված են, բայց ծանրաբեռնվածության չափաբաժինն էլ եք հասկանանք ու մեղքնա ու որ մասով։ Շնորհակալություն։